Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք like և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սոֆիա Պողոսյանը նորածնի հետ վերադարձել է Հայաստան։ Աշոտ Տերմաթևոսյանի և որդու առաջին հանդիպումը։ Թերթեմ Լայֆն իր ընթերցողներին պատմել է, որ դերասանուհի Սոֆիա Պողոսյանը որդու ծննդին ընդառաջ մեկնել էր ԱՄՆ, որպեսզի երեխան այնտեղ ծնվի։ Հայրը, Աշոտ Տերմաթևոսյանը, դեռևս չէր հանդիպել տղային, քանի որ մնացել էր Հայաստանում։ Այս գիշեր Սոֆիան և նորածին որդին վերադարձել են Հայաստան։ Աշոտը դիմավորել է կնոջն ու փոքրիկին, առաջին անգամ գրկելով երեխային։ Սոֆիան ու Աշոտն Instagram-ի իրենց էջերում լուսանկարներ են հրապարակել հուզիչ հանդիպումից։ Նշենք, որ տղան 24 օրական է։